coach I asked him, just before him, I asked him, Abdami Shagan, you're a winter, whatever there, Tukaro Hatzak, Ser Shalomo, I'm busy, but no Lord step there, we're very challenged, measure over there, Garovana, Yerazel, Ser Shamukamas. Take that, Shiraganana, Shiraganata, Tepe Polori, Nelikan, Rafael Gafia. Ես պիտուզեի մի կանի կարևոր մեզի համար կարևոր հարցեր մատնանշել, գներեք, որ պետի չգտնամ շատ մանրամասներ ժամանակի սողության վարճարով, բայց երկու հարցերը հետևյալներ, Արցախյան հիմնահարցը և Հայաստան սպյուրք հարաբերությունները հիմա սպյուրքի նախարարության նախարարությունը լուզարկի ընտարգելուց է որոշում։ Կսկսիմ Արցախյան հիմնահարցով։ Վերջերս իմացանք, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործ նախարարները համաձայնած լան, թե հստակ քայլերում պետք է ձեռնարկել, որպեսզի ժողովուրդները խաղաղության պատրաստեն։ Եվ այդ բոլորի շրջապատում նաև կան զրույցներ, որ գագնարգեն Մադրիդյան սկզբունքներու կիրառման մասին։ Եվ ասիկան անշուշտ առանց կասկածներ արտացնելու մեր մեջ մտահոգություն կարաճացնել։ Մտահոգություն այն իմաստ ոչ թե ձեր նպատակների առնչության, այդ ձեր միատրված ճնշումներու հետևանքով գայանալինք ամբաղցալի գաղջություններում։ Ուրեմն այս Մադրիդյան սկզբունքները ըստ մեր ընկալումին մեզի համար, հայության համար հաճարցակ վնասակար սկզբունքներ են, որոնք ոչ թե խաղաղություն, ոչ էլ Հայաստանի անվտանգություն կապող են։ Եթե այդ սկզբունքները գիրարկվին այնպես, ինչպես Ադրբեջանը, Թուրքիան և Ամերիկան կպատկերացնեն, ուրեմն մենք երևի լավագույն պարագայում ունենալու ենք Արցախը սկիզբը ինքնավար և անցկողմը միացած Հայաստանին և մնացած բոլոր շրջանները պիտի լինեն ադրբեջանական գերիշխանության և հսկողության դա։ Սա արդեն մեզի համար ահռելի վտանգներու թուր կմնա։ Արցախի և Հայաստանի անվտանգությունը լրիվ խախտված կնկալենք և միջազգային ուժերու, ասենք, մասնակցության վստահիլը այս պարագային մեզի գրիշեցնե թասեր, որոնք շատ տրագան պատկերը չեն դար։ Եվ ուրեմն այս բոլորը ատենց ուզեի նաև հիշեցնել, որ մեր քննարկումներու ընթացքին փող զիջումներու մասին շատ խոսիլը մեր բանակցային թիրքը ընդհանրապես կդգարացնե։ Սա չի նշանակել, որ մենք փող զիջումի պատրաստ չենք, բայց լավ է, որ չխոսինք ընդհանրապես։ Եվ այս ուղղությամբ պիտուզեի ձեր գարձիկը առնել, թե դուք ինչ կմտածեք, իմացեք, որ սպյուրքի մեջ Արցախի հարցը քեր հարց է, քեր պետի հարց է, և թերևս կարելի է թերերու պաշանում կկատարել, և դուք ձեր գործը կկատարեք, իսկ սպյուրքը իր գործը կկատարել։ Սա առաջին հարց։ Շնորհակալություն։ Հիմա, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ես ձեր հարցին հիմա պատասխանեմ, գուցե ձեզ զարմանալի թվա, բայց Արցախի հարցի վերաբերյալ ձեր ասացներին ավելացնելու ոչինչ չունեմ։ Եվ ձեր ասացներից պակասացնելու ոչինչ չունեմ, լիարժեք համաձայն եմ են ամեն ինչի հետ, ինչ դուք ասեցիք, ինձ հետաքրքիր է, որտեղից այդ տպավորությունը, թե մենք խոսում ենք փողզիջումների մասին, ինչպես դուք ասացիք, որովհետև ես ազգային ժողովի ամբիոնից մի քանի անգամ հայտարարել եմ
Եվ ասել եմ հետևյալը, իսկ ինչու են բոլորը մեզ հարցնում, մենք պատրաստ ենք փոխզիջումների, թե ոչ։ Իսկ ով է ասել, որ այդ հարցի պատասխանող առաջնային սուբյեկտը մենք ենք, իսկ ինչու որևէ մեկ Ադրբեջանին չի հարցնում, նրանք փոխզիջումների պատրաստ են, թե ոչ։ Եվ հետևաբար ես մի քանի անգամ ասել եմ ազգային ժողովի անդոնից և հրապարակային, որ մենք այդ հարցին մենք փոխզիջումների պատրաստ ենք, թե ոչ, չենք պատասխանի այնքան ժամանակ, քանի դեռ Ադրբեջանը չի պատասխանել այդ հարցին։ Ինչ վերաբերվում է ճնշումներին, ես ձեզ մի այսպեսի կես կատակ, կես լուրջ բան պատմեմ։ Գիտեք, երբ որ սոցիալական ցանցերում, մամուլում անընդհատ ժամանակ առ ժամանակ փոթորիկներ են բարձանում այն մասին, որ այդ մեր նկատմամբ ճնշումներ են գործադրվում և մենք արդեն չգիտեմ ուր ենք հասել և ինչ վիճակում, ես մի օր հրավիրել եմ արտաքին գործերի նախարարին, պարոն Մնացականյանին, և նրան հարցրել եմ, ասել եմ, կարող է մեր վրա ճնշում են գործադրում, ես գլխի չեմ ընկնում, որովհետև այնպիսի տպավորություն է, որ բոլորը մեզնից, այսինքն Հայաստանի Հանրապետությունում այնպիսի տպավորություն է, որ ամենաճտեղեկացված մարդիկ Արցախի խնդրում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ, ամենաճտեղեկացվածը ես եմ, հաջորդ ամենաճտեղեկացվածը պարոն արտաքին գործերի նախարար, մնացածը տեղեկացված է։ Եվ առավել ևս որոշ լրատվամիջոցներ, առավել ևս նախկին իշխանության ներկայացուցիչների պատկանող լրատվամիջոցները, թվում է, թե նրանք ավելի շատ են տեղեկացված, քան թե մենք ենք։ Սփյուռքի նախարարության հետ կապված էլ կարևոր հարց կա, որին ես կուզենայի անդրադառնալ։ Ես չգիտեմ դուք ինչ հիմնավորումներ ունեիք դրա հետ կապված։ Ես ձեզ ուզում եմ մի տպավորություն պատմել վերջին շրջանում իմ ունեցած միջազգային հանդիպումներից և հատկապես Դավոսում ունեցած հանդիպումներին։ Ուրեմն ես Դավոսում տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ հանդիպեցի, բազմաթիվ հանդիպումներ ունեցա, և այդ հանդիպումներում մի այսպիսի տրամաբանություն և օրինաչափություն կար։ Այդ բոլոր հանդիպողները ասում էին, որ իրենք իրենց շատ մերձավոր ինչ-որ հայ ունեն։ Մեկ գալիս էր, ասում էր, իմ ամենամոտ ընկերը հայ է, խոսքը երկրների ղեկավարներին է վերաբերվում, միջազգային կորպորացիաներ, մյուսը գալիս էր, ասում էր, իմ ընտանիքի անդամը հայ է, երրորդը գալիս էր, ասում էր, իմ ամենալավ խորհրդականը հայ է, և այլն, և այդպես շարունակ։ Եվ իհարկե ոչ Դավոսում, դրանից շատ առաջ էր, երբ որ ես վարչապետ դարձա, առաջին խնդիրներից մեկը, որ առաջադրեցի, հետևյալներ ասցի, խնդրեցի, ասցի, խնդրում եմ ինձ բերեք, այսպես ասաց, քարտեզը, թե մենք աշխարհի որ երկրում ինչ հայ ունենք, ազդեցության ինչ ոլորտներում և ազդեցության ինչպիսի մակարդակով։ Եվ բնականաբար պետք է ենթադրեի, որ մանավանդ, որ Սփյուռքի նախարարություն գոյություն ունի, պետք է ենթադրեի, որ մենք պիտի ունենանք այդպիսի քարտեզ։ Եվ ինձ զարմանալի էր, երբ ինձ պատասխանեցին, հա ինչ-որ մի անհատ, անունազգանունը չեմ ասում, իր մոտ պետք է, որ մի այդպիսի տվյալ լինի, երբ որ այդ անհատին էինք դիմում, ինքը ասում էր, չէ, ես այդպիսի տվյալ չունեմ, բայց լսել եմ ինչ-որ ուրիշ անհատ ունի և այդպես շարունակ։ Եվ ինձ համար առաջին հարցը հետևյալներ, ինչպես ենք մենք պատրաստվում հայության ներուժը օգտագործել, երբ ինքներս այսպես ասած չենք քարտեզագրել, թե հայությունը ինչ ներուժ ունի աշխարհում։ Օրինակ մենք գիտենք, որ աշխարհի ամենաազդեցիկ կորպորացիաներից մեկի տնորենի ընտանիքի անդամը ընտանիքում հայ կա, ընդ որում ինչպես իմացանք այդ մեր հանդիպումից հետո, երբ որ այդ հայտնի կորպորացիայի ներկայացուցիչը պետք է արդեն հեռանար, ինքը ասեց, բայց մի խնդրանք ունեմ, ասցի խնդրեմ, ասեց, ճիշտն ասած, եղբորս կինը հայ է, ասել է, միջև մեր վարչապետի հետ չնկարվես, ուն չմտնես։ Բայց ինչի համար եմ ասում, որ մենք առաջին գործը, եթե մենք իսկապես մտածում ենք, որ մենք այդ ներուժը պետք է
այդ ներուժը պետք է համախմբենք Հայաստանի պետության շուրջ, այդ ներուժը պետք է նախ իմանալ, որտեղ է գտնվում, և այդ պատճառներից մեկը, որ մենք դա չունենք, նաև ընկալումն է ինչ որ առումով նաև կառավարության կառուցվածքի իմաստով, որտեղ տեսեք, ինչով է զբաղվում Սփյուռքի նախարարությունը, ինչով է զբաղվում Սփյուռքի նախարարությունը ունի 3 ծրագիր. Առաջին ծրագիրը կրթական ծրագիր է, այսինքն ինքը կազմակերպում կրթության ոլորտում, և ինչ է տեղի ունենում Սփյուռքի կրթական օջախների համար ուղարկում է դասագրքեր, բայց Սփյուռքի ուսուցիչների վերապատրաստումը իրականացնում է կրթության և գիտության նախարարություն, և մենք շատ հաճախ ունենում ենք իրավիճակներ, երբ ուսուցիչները վերապատրաստվում են մի ծրագրի շրջանակներում, իսկ նրանք մի նախարարության կողմից, նրանք դասագրքեր են ստանում ուրիշ նախարարության կողմից, և ստացվում է, որ ուսուցիչը, որը պատրաստվել է մի ծրագրով, չի կարող օգտագործել այն դասագիրքը, կամ առնվազն արդյունավետ չի այդ դասագրքի օգտագործումը։ Մեր ամբողջ նպատակը կառավարության կազմի օպտիմալացման հետևյալն է, մենք ասում ենք, ամեն գործառույթով պետք է զբաղվի մի կոնկրետ մարմին, այսինքն կրթության հարցով զբաղվող մարմինը պետք է լինի կրթության նախարարությունը, որովհետև եթե կրթությամբ մենք մի քանի նախարարություններ են զբաղվում, դա նշանակում է, որ մենք մեր ներուժը ցրում ենք, այսինքն մենք չունենք կրթական կոնկրետ քաղաքականություն, և այս առումով շատ կարևոր եմ համարում, այնպես է ստացվել, որ այս հանգամանքների բերումով Սփյուռքում մենք հայկական կրթության մի քաղաքականություն ենք վարում, իսկ Հայաստանում մի քաղաքականություն ենք վարում, նույնն է մշակույթի ոլորտում, Հայաստանում մի քաղաքականություն ենք վարում, Սփյուռքում մի քաղաքականություն ենք վարում, բայց այստեղ տեխնիկական չի խնդիրը միայն, բայց եթե մեր ընկալումն այն է, որ Սփյուռքում և Հայաստանում պետք է լինի մշակույթային տարբեր քաղաքականություններ, այդ նշանակում է, որ մենք Սփյուռքի և Հայաստանի ինքնությունը իրարից հեռացնում ենք, և ոչ թե իրար մոտեցնում ենք։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքականության անկյունակարը պետք է լինի Սփյուռքի և Հայաստանի քաղաքացու հայի ինքնությունը իրար մոտեցնել, իսկ ինքնությամբ զբաղվելու, ինքնություն ճշտելու ամենակարևոր միջոցը կրթությունն է և մշակույթն է։ Սա առաջին պատճառն է։ Երկրորդը, այսօր Հայաստանի Հանրապետությունում, հայ, ասեմ, որ Սփյուռքի նախարարությունը ևս 2 ծրագիր ունի, որոնցից մեկը Արիտուն ծրագիրն է, և մյուսը ներուժ ծրագիրը, որը մեկնարկել է վերջերս։ Ես ինչի համար եմ սա ասում, ես ասում եմ, որ սրանք շատ կարևոր ծրագրեր են, բայց առաջին ծրագիրը անարդյունավետ է իրականացնում իմ ասած պատճառով, որովհետև կրթական ծրագիրը պետք է իրականացնի կրթության նախարարությունը, իսկ Արիտուն ծրագրի համար, միայն Արիտուն ծրագրի համար և ներուժ ծրագրի համար նախարարություն ունենալը այնքան էլ խելամիտ չէ, գուցե նախարարության գործառույթները ընդարձակել, բայց մենք ունենք խնդիր, տեսեք, այսօր Հայաստանում չկա նախարարություն, որը Սփյուռքի հետ հարաբերվելու գործառույթներ չունի, Սփյուռքի հետ գործ ունի և կրթության նախարարությունը, և մշակույթի նախարարությունը, և արտաքին գործերի նախարարությունը, և տնտեսության նախարարությունը, և էկոնոմիկայի ներդրումների և զարգացման նախարարությունը, և մենք խնդիր ունենք այս բոլոր նախարարությունների գործառույթները համակարգելու, որպեսզի նրանք իրար հետ լինեն սինխրոնացված, իսկ Սփյուռքի նախարարությունը, մի նախարարությունը չի կարող համակարգել մյուս նախարարության գործառույթը, և մենք խնդիր ունենք բոլոր նախարարությունների գործառույթը դարձնել համաժամանակյա։ Դրա համար ի՞նչ է մեր մտածածը, մենք մտածում ենք, որ վարչապետի աշխատակազմը պիտի իրականացնի Սփյուռքի հետ կապված գործառույթները, որպեսզի նա կարողանա համակարգել, նաև ղեկավարել պրոցեսը, թե Սփյուռքում ինչ գործընթացներ կատարել, և մեր մտածածը հետևյալն է, որ մենք վարչապետի աշխատակազմում ունենանք հատուկ հանձնարարություններով դեսպան Սփյուռքի գծով, որը կլինի ըստ էության Հայաստանի կառավարության ներկայացուցիչը, վարչապետի աշխատակազմի ներկայացուցիչը Սփյուռքի հետ հարաբերություններում,
որը կհամակարգի նաև Սփյուռքի հետ կապված գործառույթները վարչապետի անունից բոլոր նախարարությունների։ Եվ մեր նպատակն ու խնդիրը մեր կառավարության գործառույթները Սփյուռքի հետ հարաբերության հարցում առավել արդյունավետ դարձնելն է, որովհետև օրինակ նույն իմ ասած խնդիրը, որ անկեղծ ասած մենք հիմա, ես հիմա հանձնարել եմ, որ կոնկրետ այդ հարցով զբաղվել, չի կարող զբաղվել առանցին վերցրած նախարարություն, որովհետև հենց նույն Սփյուռքի տարբեր համայնքներում եղած մեր հայրենակիցների, այսպես ասած, քարտեզը ունի արտաքին գործերի նախարարությունը, ունեն տարբեր նախարարություններ, և անհրաժեշտ է մի մարմին, որը այդ բոլոր տեղեկատվությունը կարողանա համակարգումը, տեղեկատվության համակարգումը կազմակերպել, և դա որպես շտեմարան ձևավորելու գործը իրականացնել, դա մի մարմին իրականացնել չի կարող։ Եվ հետևաբար, եթե շատ պատկերավոր ասենք, մենք ըստ էության մեր պատկերացումը հետևյալն է, որ Սփյուռքի նախարարության գործառույթները պետք է վերաբաշխվեն, կրթության հատվածը պետք է իրականացնի կրթության և մշակույթի նախարարությունը, որը պիտի լինի մեր ընդհանուր ինքնության կերտման պատասխանատուն, ընդհանուր ինքնություն ասելով, սա մեզ համար ազգային անվտանգության խնդիր է նաև, որտեղ մենք պետք է այնպես անենք, որ Հայաստանում ապրող հայի և Սփյուռքում ապրող հայի ինքնությունները մոտենան իրար և ոչ թե հեռանան իրարից։ Ցավոք, մեր երկար տարիներ վարած քաղաքականության արդյունքում մեր ինքնությունները իրարից հեռանում են։ Եվ սա մի խնդիր է, որը շատ արագ պետք է լուծել։ Դրա համար Հայաստանում, որպեսզի մեր ինքնությունները իրար մոտենան, պետք է Հայաստանում և Սփյուռքում վարել հնարավորինս սինխրոն կրթական և մշակութային քաղաքականություն։ Որպեսզի քաղաքականությունը լինի սինխրոն, այդ քաղաքականությունը պետք է վարի նույն մարմինը։ Եվ մենք նաև այս է պատճառը, որ մտածում ենք, որ ոչ միայն Սփյուռքի և Հայաստանում կրթական քաղաքականությունը պետք է հնարավորինս սինխրոնիզացված լինի, այլև մենք կարծում ենք, որ պետք է սինխրոնիզացված լինի նաև կրթական և մշակութային քաղաքականությունը։ Եվ այս է պատճառը, որ մենք մտածում ենք նաև, որ կրթության և մշակույթի նախարարությունը, ի դեպ Գերմանիայում նույնպես կրթության և մշակույթի նախարարությունը, ինչքան գիտեմ, նույն մարմնի մեջ են, և դա գոնե ձեզ համար արտասովոր որևէ բան չի, որովհետև մեր ընկալմամբ մշակույթը և կրթությունը իրար հետ շատ սերտորեն կապված են, և ընդհակառակը մշակույթը ունի շատ կոնկրետ կրթական գործառույթ, և կրթությունը ունի շատ կոնկրետ մշակութային գործառույթ։ Սփյուռքի մասով մեր ծրագիրը հետևյալն է. ունենալ վարչապետի աշխատակազմում հատուկ հանձնարարություններով դեսպան Սփյուռքի գծով, որը կզբաղվի միայն Սփյուռքով, միայն Սփյուռքի հետ կապված հարցերով, միայն Սփյուռքի հետ, իր գործը, իր գործառույթների մեջ, տեսեք, օրինակ, պրիմիտիվ բան ասեմ, չէ՞, Սփյուռքի նախարարը, որպես նախարար ինքը ունի, ինքը պետք է կառավարության բաներին մասնակցի, նիստերին մասնակցի, ներքին ընդհացակարգային տարբեր հարցեր լուծի և այլն, հատուկ հանձնարարություններով դեսպանը ոչ մի ուրիշ անելիք չունի, բացի Սփյուռքի հետ կապված հարցերը հավաքելուց, լուծումների վերաբերյալ առաջարկներ ներկայացնելուց և վարչապետի միջոցով այդ լուծումները իրականացնելուց։ Եվ հետևաբար մեր մտածածը հետևյալն է, Սփյուռքի նախարարության գործառույթները տեղաբաշխել ըստ ճյուղային նախարարությունների և, այսպես ասած, Սփյուռքի հետ հարաբերություններում առաջնորդ հանձնակատարի կարգավիճակ ունենալ հատուկ հանձնարարություններով դեսպան Սփյուռքի գծով, որը կաշխատի վարչապետի աշխատակազմում, այսինքն հենց վարչապետի անմիջական համագործակցությամբ և վարչապետի անմիջական ղեկավարությամբ։ Սա է մեր ծրագիրը, շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ձեր դիտությամբ ևս մեկ հարց, ու հետո գնանք եկեղեցի։ Շատ լավ։ Ցելի հայրենակիցներ, ևս մեկ հարց, բայց մնացածը ես կազմ ունեմ եկեղեցում ելույթից հետո, պարոն վարչապետի, ես խոստանում ըստ հերթականությամբ դուք ստանաք այդ հնարությունը։ Խնդրեմ։ Հարավային Ռուսաստանից մինչև Իսրայել, Թուրքիայից մինչև Սուրիա, ամբողջ տարածքը դարեր շարունակ կոնտամինացված կլիներ կատաստրոֆի դեպքում, դրա համար ինձ թվում է, որ մենք պատասխանատու ենք բոլոր երկրների առողջության համար։ Գիտենք, որ Ռուսաստանի
ազդեցությունը մեծ է ունել, պարտքերը շատ են, բայց արդյոք կան արդեն օրենքի ուժի մեջ գտնվող ռեալ նախագիծներ ատոմակայանը փակել տալու, ինչպես ով են կարող մենք որպես սկյուր կամ որպես արտասահմանցի դիմականներ այս հարցում գտնվող գլոբալ, այս Հայաստանում գտնվող գլոբալ խնդրի հարցում օգնական լինենք և ո՞ր ճանապարհով է ավելի լավ ձեզ նման հարցերով կապ ստեղծել։ Շնորհակալ եմ շատ։ Գիտեք, նախ հիմա մենք ծրագիր ենք իրականացնում և այդ ծրագիրը նախկինում էլ իրականացվել է մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետը երկարացնելու վերաբերյալ և այդ գործառույթը իրականացվում է իհարկե ՄԱԳԱՏԵ-ի վերահսկողության ներքո և այն, որ արձանագրվում է, որ դեռևս կա պոտենցիալ երկարացնելու ատոմակայանի շահագործման ժամկետը, դա միայն մեր մասնագետները չեն ասում, այլև ասում են միջազգային մասնագետները և այդ ամեն ինչը մեր միջազգային պարտավորությունների շրջանակներում է։ Այնպես որ մենք այսօր ունենք ներուժ, այսօր Փառք Աստծո մեծամորի ատոմակայանի անվտանգ շահագործումը իրականացվում է հաջողությամբ և մենք ծրագիր ունենք նրա շահագործման, անվտանգ շահագործման ժամկետները երկարացնելու և ընդհանուր առմամբ կարծում եմ, որ միջուկային էներգետիկան շատ կարևոր է Հայաստանի համար և Հայաստանում, Հայաստանը իհարկե հետաքրքրված է նաև նոր ատոմակայան ունենալու հարցով։ Ինչքանով է այս ծրագիրը ռեալ, ինչքանով ոչ ռեալ, դա արդեն այլ քննարկման խնդիր է, որովհետև դա կախված է բազմաթիվ գործոններից և մենք այս թեման քննարկում ենք հնարավոր հետաքրքրված շրջանակների, ընկերությունների, երկրների հետ։ Միևնույն ժամանակ դուք գիտեք, որ այսօր Հայաստանում մեծ թափով զարգանում է այլընտրանքային էներգետիկան և դա նույնպես շատ կարևոր ուղղություն է մեր կառավարության և մեր տնտեսության համար, բայց ընդհանուր առմամբ մեր ընկալումը և ռազմավարությունը այն է, որ մեր էներգետիկան պետք է լինի դիվերսիֆիկացված, այսինքն մենք չպետք է կախված լինենք մեկ աղբյուրից էներգետիկայի, լինի դա ատոմային էներգետիկան, այլընտրանքային էներգետիկան, հիդրոէներգետիկան, թե ջերմաէներգետիկան։ Այնպես որ մենք կարծում ենք, որ պետք է դիվերսիֆիկացնենք և ուզում եմ ասել, որ Գերմանիայի այցի շրջանակներում շատ կարևոր մի ծրագիր ենք քննարկում, որը KfW բանկի հետ, որը շատ կարևոր է տարածաշրջանային առումով, մենք նպատակ ունենք Հայաստանը իսկապես էներգետիկայի տարանցիկ երկիր դասնել և էներգետիկ առնվազն տարածաշրջանային համակարգի լիարժեք մաս դարձնել, մենք ծրագիր ունենք Իրանի հետ գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագիրը, որը հաջողությամբ շարունակում է իրագործվել, Իրանի հետ բարձրավոլտ էլեկտրագիծն է կառուցվում և KfW բանկի ֆինանսավորմամբ նախատեսված է նաև Հայաստան-Վրաստան նոր էլեկտրագծի կառուցումը էներգետիկ Հարավկովկասյան էներգետիկ միջանցքի տրամաբանության մեջ և մենք հույս ունեմ, որ կկարողանանք առկա խնդիրները լուծել և ի վերջո անցնել նաև այդ ծրագրի իրականացմանը։ Շնորհակալ եմ։